Ողջույն, Առավոտը Hills-ի շրջանակներում ես նորից Hills սպորտային համալիրում եմ։ Եվ ինչպես գիտեք, մենք միշտ հորդորում ենք, որպեսզի ավելի մոտ լինել մարզումներին, սպորտին եւ առողջ ապրելակերպին։ Եվ նաեւ շատ կարեւոր է երեխաներին հենց վաղ հասակից սովորեցնել առողջ ապրելակերպին կամ, ինչպես ասում են, ավելի մոտեցնել սպորտին։ Այնպես որ հենց այս գաղափարով էլ առաջնորդվելով Hills սպորտային համալիրում երեխաների համար նախատեսված շատ ու շատ հետաքրքիր մարզաձևեր կան։ Այսօր հենց բացահայտելու ենք նրանցից մեկը։ Ես Արմենն եմ Սողոյան, Hills Sport համալիրում արդեն տարիներ շարունակ մարզում եմ կիկբոքս կամեկ կանոններով եւ ասեմ, որ այս տարիների մեջ մենք ունեցել ենք երեխաներ, մարզիկներ, որ հանրապետական մրցաշարերում մասնակցել են եւ զբաղեցրել են պատվավոր տեղերը, ինչ է սովորացնում Սողոյան հարվածային ակումբը՝ ունենալ առողջ մարմին, արթուն միտք եւ մաքուր հոգի։ Ընդունելությունը 5 տարեկանից սկսած տարիքային սահմանափակում չկա, ովքեր որ ցանկանում են, կարող եք գրանցվել Hills Sport համալիրում եւ մարզվել ինձ մոտ։ Կանգ, ի դեպ ասեմ, որ իրանք նորեկներ են, շատ խիստ չդատեք, որովհետև նոր են սովորում, դրա համար հարվածները թափթփված են անում ու դեռ մենամարտի էլ սովոր չեն, մանավանդ գոռը, եթե կնկատեք, անդադ փակված մնում է ու հարված չի անում, բայց ժամանակի մեջ կփոխվի, չէ, Գոռ ջան։ Այնպես որ դրա համար գոյություն ունի մարզումները, հավատալ մարզումներին եւ պարբերաբար այցելել եւ լավ մարզվել, որ արդյունք ունենանք։ Մեկ էլ ուշադրություն, պետք է ուշադիր լինեք, երեխեք ջան, լսեք մարզիչին, ինչ է ասում, միանգամից ընկալել, վերլուծել ու անել գործողությունը։ Այս ընթացքում ես անդադ ձեզ ասում եի, որ փակ պետք է աշխատենք, բայց դուք շարունակաբար բաց եք աշխատում։ Այդ կարևոր տեխնիկայից մեկն է փակ աշխատելը, որ դեմքդ եւ մարմինդ պաշտպանված լինի։ Հավաքված, ոտքերով էլ աշխատանքը, ոտքերով էլ, ձեռքերը հավաքի, տես էլի բացում ես, Գոռ, դու էլ հարված արա, հարված, մի վախեցի։ Ինչպես նկատեցիք, մարզվողների մոտ խանդավառությունը շատ մեծ էր։ Դուք էլ ձեր երեխաներին ավելի մոտեցեք սպորտին եւ առողջ ապրելակերպին, իսկ Hills սպորտային համալիրը այդ հարցում ձեզ միանշանակ օգնելու է։